Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամամարացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամամարացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոճ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից։ Օգտվեք նաեւ զեղչային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ։ Աշխարհի շուրջը կերամամարացի հետ։ Կոմերցիելի հանդիսատես հեռուստատիտող Շանտիեթերում վիտամին ակումբն է։ Ներկայացնեմ այսօր իմ հյուրերին, ինձ համար յուրահատուկ են հյուրերը, որովհետև հյուրի կարգավիճակում ես նրանց հետ կարծեմ, թե չեմ շփվել։ Լավ, եւ այսպես ծափարում ենք Վաչեին եւ Արմուշին, որպես հյուր են նրանք այսօր այստեղ։ Վիվարո ընկերությունը ներկայացնում է նոր ակցիա Live Dealer, սիրված դեմքերի հետ։ Տեսնենք ովքեր են այդ սիրված դեմքերը։ Այո, Արմուշն են, Վաչեն եւ 3 գեղեցիկ աղջիկներ։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո, Գարիկ ջան։ Դրաներ ներկայացեք աղջիկների ներկայացեք, ինչի համար եք դուք են աղջիկների հետ, ում հետ չեք առասարակ։ Okay, ես աղջիկների ներկայացնեմ, մնացածը Վաչեն կպատմի։ Շատ լավ։ Մեզանից աջ գտնվում է Լիլիթը, Խաղավարուհի, այո, Լինան եւ Քեթրինան։ Լինան էլի Խաղավարուհի, թե՞ ուղղակի Խաղավարուհի եւ Լինա եւ Քեթրին։ Չէ, բոլորն էլ Խաղավարուհի։ Խաղավարուհի։ Ինչ է իրենից ենթադրում Live Dealer այսնոր մեկնարկը։ Նախ ասեմ Գարիկ ջան, որ սիրով ողջունում ենք ձեր հաղորդաշարը, միշտ դիտում ենք ու նայում ենք։ Բայց ես գիտեմ ավելի կյանքին մոտ կանք, դու կոնկրետ Վաչե, աղջիկներից ում ես խաղում։ Կյանքից ագին հերվածանք կներես։ Կյանքից ես ագին հերվածանք։ Ինչ ասեմ, մենք ճիշտ ասած կոնկրետ որ զույգեր չունենք, աղջիկները ոնց որ կատարում են իրենց գործը, իսկ մեր գործը այն է, որ այդ մթնոլորտը, որ առանց այդ լավն է Վիվարոյում, ավելի sense ուրախացնենք, ավելի մեր գալու հետ մեկտեղ լինում են նաև բոնուսներ, ասենք որ շատ ուրախ է անցնում, ամեն ուրբաթ շաբաթ կիրակի ժամը 9-ից 10:30, որ ձեռդ մի երկու կոպեկ փող ընկնի միացի, կտենաս ինչքան լավ խաղա, որ չընկնի էլ միացի, որ vivaro.bet.am կամ bet.com մտնում ես եւ այնտեղ կտեսնես մի անգամից sense աստղերի հետ իդեպ Հովոնել է մեզ հետ Ազոյան Հովանեսը ինքը նույնպես սիրված դեմք համակում երևի ուղղաթեր պոկեր եք խաղում այո ոչ թե պոկեր այլ blackjack եւ պտախաղ մենք աշխատում ենք տես մթնոլորտը խաղացողի կողմից ենք բայց արդեն մի ամիսը նստած կարող եմ համակարգչով կենթանի ձեզ հետ խաղալ մարդիկան որոնք չեն խաղում ուղղակի չաթի միջոցով շփվում են տես շատ ուրախ մթնոլորտը մարդկա ուղղակի նայում եք, եթե չես է գրանցվում, այնպես որ ամեն ուրբաթ շաբաթ կիրակի կարող եք այցելել։ Այսինքն ձեզ գրում են մարդիկ այդ։ Հա, գրում եք չաթով, գրում եք, մենք ձեզ ռեալ պատասխանում ենք on-line։ Այնց հավես է, չէ, աղջիկներ։ Այդ համ պարապել էինք, մինչև ստեղ գալու ես ասում, չէ, աղջիկներ, հա, շատ։ Իսկ ինչեր են գրում մարդիկ, լավ։ Օրինակ, չէ, գրում են Օրինակ, շատ հաճախ ասենք blackjack-ում որ հանդես են գալիս, blackjack-ի խաղի ժամանակ, միշտ ասենք դե հիմնականում տղաներն են խաղացողները on-line կամ Վաչեին կամ ինձ խնդրում են ասում ախպերս քո ձեռքերով այլ մատ կարտերը դու բաց։ Հա դու կարող ես հուշել օրինակ իրանք ինչ։ Հա, բա ոնց։ Ինչ շատ հետաքրքիր է օրինակ աղջիկները
Ինչ կպատմեն ձեր մասին։ Ինչպես է տղաների հետ Ես սիրով փոխանցում եմ Լինային, խնդրեմ Սիրով Լինային։ փոխանցեք Լինային։ Հանկարծ չպատմես մեր մասին։ Լինա ջան, պատմիր, ինչպես է անցնում տղաների հետ։ Տղաների հետ շատ ուրախ է անցնում, շատ աննկարագրելի։ Վերջ։ Նա ինչ ուրախ է։ Իրեն ինչ ասա։ Էլիասը։ Աննկարագրելին պատմեմ։ Իսկ ամեն ինչ է նկարահանվում, ես դա ուզում ասեմ։ Դա ուղիղ եթերում է, ամեն ինչ ինձ տեղի ունենում, ուղիղ եթերում է ունենում։ Դուք դիլերներն եք, դուք Մենք խաղվարում ենք։ Խաղվարում եք տղաները ձեզ հուշում են։ Տղաների հետ միասին, այո։ Դուք ինչ կասեք։ Քեթրինը Հայերեն չի խոսում։ Քեթրին, ձեր անունը Քեթրին է։ Դե հա, նիկնեյմով այդ։ Չէ, հայերեն, Քեթրին է։ Շատեր ունեն, պես որ մենակ ես չեմ։ Ամեն դեպքում տղաների հետ շատ ուրախ անցնում, ունենք նաև խաղի մասնակիցներ, որոնք շատ հաճախ են մեզ միանում, ասենք հիմա անունները չեմ թվարկի, բայց կան մարդիկ, որ ինձ ուղղ չէին հրավիրում են ասենք Google 777-ը։ Admin 123 Նարեկ Քուլապեր բանը։ Դոմինանտը։ Իսկ տղաները հետ օգնել են, որ ինչ-որ մեկը հաղթի։ Աբա իհարկե։ Գիտեք ինչ, իրանք շատ ողջևորում են։ Ուղղակի Միջև ուրբաթ շաբաթ Կիրակի մեզ գրում են երբ են գալու արմուշենք։ Անոնս ենք անում նաև, Հավես այո։ շրջապատեք։ Ուղղակի մեծ անարդար բան կա, Գարջան։ Ասենք մեր խորհրդով կարող է խաղացողները հաղթեն, բայց թիփը իրանց են ուղարկում Չայվոյը։ Լուրջ եմ ասում։ Ինչ անենք, պարոն Ղուշյան։ Լավ, հիմա մենք հետո կշփվենք, լավ, մենք արդյոք ենք, մենք իրար հետ երկար կշփվենք։ Այս հարցով խնդրում ծափարեք Վիվարոյի թիմին, որ այստեղ նստած են։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք, անցնում ենք առաջ, ներկայացնում եմ մեր հաջորդ յուրահատուկ հյուրին, շատ տաղանդավոր նկարչուհի, ով ժամանել է Նյու Յորքից, դերասանուհի, նկարչուհի Լուսի Աբդալյան։ Բարի երեկո ձեզ։ Դուք եկել եք Նյու Յորքից, նկարչուհի եք։ Տենց ասեցին։ Այո, տենց է գրած իմ մոտ։ Հա, օքեյ։ Շատ լավ։ Եվ հարց է գրած, ինչ ոճում եք նկարում։ Ինչ եմ նկարում։ Ինչ ոճում եք նկարում։ Ինչ ոճում եմ նկարում։ What watch։ Ոչ ինչ է նշանակում Բերտա։ Style, like style, yeah. Style, contemporary։ Contemporary, ժամանակակից։ Ժամանակակից։ Ժամանակակից style։ Կարաս հարցնես, եթե մեկ ճանաչում է ժամանակակից արվես, տակետ նոր հիմա այս ժամանակվա շրջանում։ Նոր նորմալ չէ խոսում։ Հա, իհարկե։ Լուսի է, չէ անում։ Հենց նոր ճանաչեցի ժամանակակից արվեստագետի։ Ժամանակակից, շատ լավ։ Լուսի ջան։ Ոչ։ Ինչու եք եկել Հայաստան, գործերով թե արդյոք դեպորտ, ինչ է եղել։ Հայաստանում ունեք ցուցահանդեսներ։ Այո, հիմա նպակում ցուցահանդես գնում է, որ մարդիկ գալիս են ու շվարած դուրս են գալիս։ Որոնք չեն ճոգում ինչ ամառել։ Կա շվարած դուրս են գալիս։ Հասկանում եք իմ հայերենը։ Շատ լավ։ Իսկ ապրում եք դուք արդյոք Նյու Յորքում, թե քանի որ եղել եք մի անգամ Նյու Յորք, ասում են Լուսին Նյու Յորքից է։ Տենց մոմենտ կա, բայց ապրում եմ Նյու Յորք։ Ապրում եք Նյու Յորք, տենց մոմենտ կա ամեն դեպքում։ Ապրում եք Նյու Յորքում, երկար տարի է։ Այո, երկար տարիներ ու հետո հիմա ապրում եմ Երևան, բայց կես-կես։ Երբ որ այստեղ չխայնանամ, գնում եմ այնտեղ, երբ որ այնտեղ չխայնանամ, գալիս եմ այստեղ։ Բոլորս էլ կես-կես ենք ապրում Երևանում, հավատացեք։ Նյու Յորքում որ լրիվ ապրում եք։ Մենք կես-կես։ Չէ, կատակ եմ անում, ստեղ շատ լավ է, բլա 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 բլա։ Կա քո նկարներից, որ մենք հիմա կարող ենք դիտել։ Հա, էկրանի վրա հիմա գնում են Լուսիի նկարները։ Սրանք վերջացած նկարներ են։ Այո, պետք է լինեն, մստացած։ Ցանց, էլ չեք ավելացնել ոչ։ Հիմա հասկանում եք, որոնց չեն հասկանում ոչ մեկը։ Հա, չէ, ես հասկանում եմ, աղջկա ամենակարևոր մասերը չեք նկարում։ Այս մեկը գտնվում է ռուժի երկրորդ հարկում, եթե ուզում եք գնաք նայեք։ Միշտ կողքը նկարվում եմ, որ մարդիկ իմանան որքան մեծ իմ չափսը որքան մեծ է։ Այսի օրինակ գրեթե 4 մետր է։ Շատ լավ։ Բայց ես թվում է շատ ավելի շատ նկարներ կա, որոնք Այո, շատ ավելի նկարներ կան, այնտեղ մի վիդեո արդել կա, երբ որ street art էի անում դուրսերը, ընկերուհիս եկավ գիշեր առավոտվա 4-ին, գնացինք 10 մեծ նկարներ գծրեցինք Երևանի։ Գիշեր առավոտվա 4-ին գալը ո՞ր։ Եթե առավոտվա, դուք սխալ եք ասում, 4 AM։ 4 AM, հա, 4։ Այդ ինչ է, առավոտվա 4-ին, չէ՞ թե գիշերը։ Գիշերը 4, գիշերվա կեսին, 1000-ին գիշերը։ 1000-ին գիշերը, 1000-ին գիշերը։ So գնացինք 1000-ին գիշերը ու պատերուն 10 հատ բան կպցրեցինք Հայաստանի տարբեր երկիրներում, Հայաստանի տարբեր երկիրներում, what was that? I don't know. Oh my gosh. Oh my gosh. Crazy. Small.
Ball. It's totally out of chains. Այդ է։ Yeah. So, քանի որ մարտի 8-ը արդեն եղել է, Ահա։ ու ընդեղ մի հատ ինստալացիա մը կա, ինստալացիա ռուսերեն է, չէ՞ հայերեն է բերտա։ Երկու լեզվով կա։ Ընդեղ սիստեմայի մեջ վարդեր կախել եմ։ Ով որ ջոգի ինչա, գնացեք նայեցեք նփակումը, նորարար արվեստի Center. Հայկական Experimental Center Contemporary Art and then նփակում, գնացեք վերնիսաժն կողքնա, ընդեղ որով մարտի 8-ին յետքը ընդեղ չորացած, ոչ չորացած, սիստեմայի մեջ վարդեր դրել եմ, գացեք նայեցեք։ Սիստեմայի մեջ վարդեր դրել եմ։ Սիստեմայի մեջ վարդերած, ով որ իմացա որ դա Ով կջոգի, նա կտանի։ Օյա։ Չէ, չի տանի։ Այդ մարտա։ Ով կջոգի հալալա, դա է։ Հալալա։ Այո։ Ուրեմն Արևմտաշինքից այդ երկրորդ ձեռքի հագուստեղենի շուկայում կա մի բան, որի մեջ դուք դրել եք վարդ։ Ինչ-որ մեկը եթե դա գտնի, ընդամենը հալալ է, ես դա եմ ուզում։ Շատ լավ։ Cool։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ես ինչ ասեմ։ Ձեր բախտը բերել է, որ դուք էլի գնալու եք Նյու Յորք, այսպես ասեմ։ Չեմ գնում, ստեղ եմ հելե։ Մինչև չգտնեն։ Մինչև այդ վարտերը չգտնեն, դուք այստեղ եք։ Չէ։ Այստեղ։ Շատ լավ, մնացեք այստեղ, ես կուզեմ որ ստեղծագործեք այստեղ, եւ եթե կա արվեստ, որը կոչվում է ժամանակակից, թող որ դա լինի նաեւ Հայաստանում։ Կամ եթե կա Հայաստանում, թող որ դա զարգանա, դուք էլ լինեք զարգացնողներից մեկը։ Լավ ասեցիք։ Եկեք ծափարենք լույսի։ Շնորհակալություն, որ այսօր եկել եք մեզ։ Ասում ենք առաջ եւս մեկ շատ հետաքրքիր հյուր եմ ձեզ ուզում ներկայացնել, այլ ճիշտ մեկ չէ, 2-3 հոգի այստեղ կան մեր հետաքրքիր հյուրերից, մարտեր առանց կանոնների, Հայաստանի չեմպիոն, միջազգային մրցաշարի չեմպիոն, OFF Armef-ի վարկածով չեմպիոնուհի Կարինե Պրինցեսա Գևորգյան։ Մարտեր առանց կանոնների, Հայաստանի չեմպիոն Աննա Գևորգյան։ Պրոֆեսիոնալ Arm Fighting-ի ֆեդերացիայի նախագահ, սպորտի նախարարի խորհրդական Հայկ Ղուկասյան։ Բարի երեկո ձեզ։ Ինչպես տեսնում եք, մենք այստեղ ունենք գեղեցիկ աղջիկներ, ովքեր զբաղվում են շատ յուրահատուկ սպորտով։ Հիմնականում տղամարդիկ են զբաղվում այդ սպորտով, Arm Fighting, այսպես եք ասում, դա մարտեր առանց կանոնների սպորտն է։ Խնդրում եմ պատմեք, ինչպես եղավ, որ դուք որոշեցիք որ դա է ձերը։ Ճիշտն ասած, նախ բարի երեկո ձեզ, ավելի լավ կլինի միկրոֆոնը։ Հիմա տղամարդ է խոսում, ասեմ, որ սա նրանց ձայնը չէ։ Ինչպես բոլոր երկրներում, այնպես էլ Հայաստանում շատ աղջիկներ մեծ ցանկությամբ ներկայ են գտնում մարզումներին, բայց ինքս որպես ֆեդերացիայի նախագահ, որպես հայ տղա, ես ինքս դեմ եմ, բայց ինչ արած։ Աղջիկների ցանկությունը չես կարող կոտրել եւ դռները բաց են։ Ես կուզեմ օրինակ հարց տալ Կարինե Պրինցեսա Գևորգյանին։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Ինչպես եղավ որ ձեր մականունը կնքվեց Կարինե Պրինցեսա Գևորգյան։ Դա մականուն է, չէ՞, երևի։ Սպորտային մականուն։ Ճիշտն ասած, ինձ այդ հարցը մի քիչ մոտիկ միկրոֆոնը։ Պարոն Ղուկասյանը նա ինձ առաջարկեց, ես ընդունեցի մեծ սիրով եւ հիմա արդեն հանդես եմ գալի այդ մականունով։ Ինչպես եղավ որ առաջարկեցի Կարինեին որ նա դառնա պրինցեսա։ Ես ձեզ ունեմ առաջարկություն։ Հիմնականում պրոֆեսիոնալ բռնցքամարտում եւ ընդհանուր մենամարտերում մականունը պետք է համապատասխանի մարզիկի հոգեվիճակի հետ։ Բալա, ուրիշ հարց, ինչու Աննա Գևորգյանը չունի մականուն։ Աննա Գևորգյանին մտածում ենք դեռ։ Եկեք ընկենք հիմա ինչ եմ մականունով։ Ինչ տարբերակներ կա որ մտածում եք։ Դե տարբերակներ ինքը պետք է ասի։ Չէ, պրինցեսան դուք չեք ասել, չէ՞։ Պրինցեսան դուք եք։ Աննա Մռութ Գևորգյան։ Որտեղ դուք այդ ոչ եք մտածում, ոնց հասկացա։ Աննա Հավեսիկ Գևորգյան։ Աննա Գևորգյան։ Աննա Ուծից Գևորգյան։ Դիմավորեք, Աննա Ուծուց Գևորգյան։ Ասում եք Աննայից իր բրավորությունից մենք հասկանանք ինչ մականունա պետք աննային։
Մականուն դնենք, Ճիշտ ասած, ձեր ընթերցած մի քանի մականուններից կարելի է ընտրել, որովհետև որոշ շապում նման է։ Ուտուտը։ Ես դեմ չեմ։ Մանանց զբաղված չիմ այդ մականունը։ Շատ լավ։ Լավ, եկեք ծափարենք մեր հյուրերին։ Ձեզ ցանկանում ենք հաջողություն, ձեզ ցանկանում ենք որպեսզի ձեր մեդալները բազմապատկվեն եւ սպասում ենք ձեր կողմից հաղթանակների։ Շնորհակալություն։ Խնդրեմ, հատը դուք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ծափարում ենք բարձր մեր հյուրերին։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Դե ինչ դիմավորեք Վաչետիկո եւ Արմուն։ Միանգամից սկսենք մեր առաջին մուլտին։ Պատկերացրեք ամենա բիզնես կլասը։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ուրեմն ես գնել եմ ամենա բիզնես կլասի տոմս։ Այո, դուք մեր պապան եք։ Ինչ-որ քամիա փչում, ես մրսում եմ, հետևիցս քամիա փչում։ 1000 կներեք, էլի մենք մեր ավիաընկերությունը ամբողջ ազնակազմը տերերով ձեզնից ներողություն են խնդրում։ Ինչու՞ նախ ուղղակի մի հատ պրոբլեմ կա, էլի էկոնոմ կլասում վթարա տեղի ունեցել։ Սամալյոտի կեսը պոկվենք էլա, դրա համար է տեղից փչում է։ Դե լավ մի հատ աջալ բեր։ Լավ կբերեմ։ Հաջորդ իրավիճակը պատկերացրեք դեպք երթուղային տաքսում։ Վայ քուրիկ ջան, ցավը տանը մեզ խես կանգնած։ Շնորհակալություն, լավ է, ես Արի նստի։ Չէ, շնորհակալություն։ Արի այդ ցավը տանեմ, արի նստի դու։ Արի քուրիկ ջան։ Հիմա իջնում ներողություն ինձ։ Այ քուրիկ ջան, տես կանգնած ոչ ես մնալու, արի։ Չէ, շատ հարմար է ինձ։ Արի նստի։ Ես հեսա իջնում եմ։ Նստի ցավը տանեմ։ Նստի քուրիկ ջան։ Չէ, հարմար է։ Ասում եմ նստի, քուրիկ ջան, տես հարմար։ Ես հեսա իջնում եմ։ Գիտեք հեսա իջնում եմ։ Ասում եմ ցավը տամ, սենց ավելի հարմար։ Բայց ինձ հարմար չի, չէ, սենց ես հեսա իջնում ինձ հարմար չի տենց, գիտեք։ Նստի քուրիկ ջան, ասում եմ ինձ հարմար չի սենց։ Ես ինձ սենց հարմար չի, գիտեք, գոնե մի փոքր ինքոմ անցեք, ես կտեղավորվեմ։ Ո՞նց կողքի, հա։ Հա, մի քիչ։ Ահա, շո։ Այ սենց ինձ հարմար է, շնորհակալություն։ Բայց ինձ սենց հարմար չի, ցավը տալը։ Հաջորդ իրավիճակը կրկին մոլում։ Ներողություն, որ խնդրեմ մի հատ երրորդ համարային ծաղիկով կրծքալ կտակ։ Ինչ։ Լիֆը երրորդ համարի ներողություն։ Շնորհակալություն։ Կներեք, սա մեծ եղավ, էլի մի տեսակ երկրորդը կտակ, իսկ երկրորդը ավելի։ Նույն ծաղիկով, հա, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մի տեսակ մեջը շատ մեծ է, էլի, չի տեղավորվում, մեկ է, էլի, առաջի համար, ռազմերը ոնց որ, էլի, առաջի համար, այսի ոնց որ, շնորհակալություն, կներեք, էլի, սա էլ է մեծ, ավելի փոքրը չունեք, ավելի փոքր է։ Սրանից փոքր էլ չունենք, աղբերս, ինչ ես ուզում, չէ բասկի։ Արքան և զինվորները, ողջույն իմ զինվորներ, վաղը մենք գնում ենք պատերազմ, մենք որնա դուք գնում եք
հասկացում ձեր քաջության, կորովության եւ խիզախության վրա։ Մենք պետք է հաղթենք։ Արքա, իսկ եթե ես հանք չեմ պատերազմի դաշտում, ով պետք է նա իմ կնոջը։ Ես կնայեմ քո կնոջը, արքայի խոսք եմ տալիս։ Արքա, իսկ իմ քնոջը։ Ես կհետևեմ քո քրոջը, արքայի խոսք եմ տալիս։ Արքա, իսկ իմ մորաքրոջ աղջկան։ Ես կհետևեմ քո մորաքրոջ աղջկան, արքայի խոսք եմ տալիս։ Արքա, իսկ իմ տատիկին։ Արքա, իսկ իմ տատիկին։ Արքա, իսկ իմ տատիկին։ Արքա, իսկ իմ հարսինով պետք է նայի։ Ես կնայեմ քո հարսին։ Արքա, իսկ իմ տատիկին։ Շամը չեն հոր։ Արքա, իսկ իմ տատիկին։ Արքա, իսկ իմ տատիկին։ Ով է։ Ես եմ Արքա։ Իսկ իմ տատիկին։ Ես կնայեմ քո տատիկին։ Կոնե լավն է։ Դու ինձ հոշում։ Հաջորդ իրավիճակը պատկերացրեք տղան եւ աղջիկը կուպեում։ Ոնց էր սնվ։ Unbelievable։ Ինձ էլ դզեց սնվ։ Մանիշիկ ջան։ Լսի սնվ։ Հայատի տղեկին ոչ մեկին չասես, որ իրարը տեղել է։ Չէ, կյանք ջան, ոնց կասու չգիտեմ, ասեմ մանիշիկ հետ եմ եղել։ Չէ։ Կուրսի տղեկին է, ոչ մեկին չասես, Չէ, կյանք ջան, ոնց կասեմ, կուրսի տղեկին ոնց կաս, չեմ ասում։ Այ, թե չէ, իրար չենք դնել, եղավ։ Օֆիսի տղեկին էլ չասես, եղավ։ Օֆիսի տղեկին է։ Չէ։ Օֆիսի տղեկին էլ չասես։ Լավ, չեմ ասի։ Կնեղանամ, նայ, եթե ասես, այս ամեն ինչին վերջ կլինի։ Ոչ մեկին չասի։ Լավ, չեմ ասի, ում ասել ես չեմ ասի։ Դե վсё, դե ես գնացի կյանք։ Հա, գնա, դավայ։ Ում ասել ես չեմ ասի։ Կյանքս դավայ, պակա։ Մամ, նոր մեր կուրսի մանիշիկ ետ գիտես ինչ կայֆերի մեջ է։ Շնորհակալություն այսքանն էին մուլտիները, ձեզ հետ էր Արմուշը, Վաչեն և Տրիկոն։ Շնորհակալություն տղաներին, իսկ այժմ դիմավոր է Գոր։ Բարի երեկո բոլորին։ Ես ունեմ եղբայր, ինք ունի փոքր տղա, 7 տարեկան եւ վերջերս շատ ժամանակ եմ անցկացնում երեխայի հետ, ու երեխան ասեց, հոպար ուզում եմ կենթանի տեսնեմ։ Երեխուն տարա կրկես, ասեցի նայի բալես, տեղ եղել է կրկեսը։ Տարա դելֆինարիում, ասեցի նայի բալես, տեղ եղել է դելֆինարիումը։ Վերջը գնացին կենթանաբանական այգի գազանանած, ով է վերջերս եղել կենթանաբանական այգում, ինչ-որ մեկը եղել է։ Ոչ, հիմա կպատմեմ։ Երբ որ ես կենթանաբանական այգում էի, պուման ուներ 3 ոտք։ Լուրջ եմ ասում, հետևի մի ոտքը չկար։ Աշխարհի ամենաարագ վազող կենթաններից մեկը Հայաստանում կաղում էր։ Պումա չէր արդեն, չինական պումա էր։ Երեխեն ասում է, հոպար ես ինչ կենթանի, ասում եմ զեբր, ասում է, բա ինչի եմ մենակ սև, ասում եմ, որտև երեկ անձրև է եկել, լվացվել է սպիտակը։ Ասում է, ինչի է առյուծը սենց քնձրոտ։ Ժողովուրդ, առյուծը կենթաների թագավորն է։ Հայաստանում առյուծը քնձրոտ է։ Երեխեն ասում է, ամբողջ Հայաստանում չկա մեկ նորմալ առյուծ։ Ասում կա, ուղղակի գազանանոցում չի։ Բայց սենց որ շարունակվի կարող է բերեն գազանանոց։ Ասում է, ինչ է եղնիկ չկա գազանանոցում, ստեղ չեն սիրում եղնիկ։ Ասում սիրում են, դրա համար էլ չկա։ Ինձ թվում է, գազանանոց գնում են ոչ թե կենթանի տեսնելու, այլ տեսակցության։ Վանդակների վրա ոնց է որ գրված է չկերակրել, չէ։ Հիմա չեն ջնջած է։
Գիտեք ով է ջնջել։ Արջը։ Արջը ճաղերի արանքից դուրս է եկել ջնջել է, որտեղ այնքան նիհար է, որ ճաղերի արանքից կարա դուրս գա։ Այնքան վատ է վիճակը գազանանոցում կենդանիների, որ արջերը ամեն տարի green card են գցում։ Ասեմ գազանանոցի միակ պարծանքը սպիտակ վագրն էր, լուրջ, բայց կասկածում եմ, որ տեսակով է սպիտակ, ինձ թվում է շաքար ունի։ Իրեք ոտանի պումային տեսել է, վախեցել է, մազերը սպիտակել է։ Այսքանից հետո ես հասկացա, որ գազանանոցը մեզ պետք է մի բանի համար, որ ասեմ ոնց ես մասիվ գնում, ասես գազանանոցի դիքով։ Վերջը, գազանանոցից հետո իմացա, որ տնօրեն է փոխվել, ինչ-որ հուսամ լավ կլինի ամեն ինչ։ Գազանանոցից հետո երեխուն տարա մանումենտ, ես եղել եմ Ամերիկայում, նստել եմ ամերիկյան գորկիները, իրականում շատ վախենալու է, բայց ավելի վախենալու է մանումենտի սատանայի անիվը։ Որովհետև երբ որ 70 մետր բարձրության վրա, հասկանում ես, որ սվարկեն 80 տարվա է, գորգիները մոռանում ես։ Մտանք վախենալու սենյակ դուրս եկանք, երեխան ընդհանրապես չվախեցավ, ասում եմ վախենալու չէր, ասում եմ հոպար, այն 3 ոտանի պումայից հետո էլ ոչ մի բանը վախենալու չի։ Նայեք երեխայի պատասխանը, ասում եմ այն 3 ոտանի պումայից հետո ոչ մի բանը վախենալու չի, սրամիտ 7 տարեկան երեխայի պատասխան ես, իմ համար արդեն երեխեն էր վախենալու։ Իրոք զգացել եք մեր ժամանակի երեխեքը ինչ աշխուժ են, ամեն ինչից հասկանում են, հեռախոսներից, պլանշետներից ավելի լավ են օգտվում, քան մենք։ Մեզ փոքր ժամանակ, որ ասենք լացում ենք, կանֆետ էին տալիս, ձեներներս կտրում ենք։ Հիմիկվա երեխեքին հեռախոս ես տալիս, ասում եմ Wi-Fi-ին կապած չի։ Մի տարեկան երեխեքի ձեռը iPhone-ը, մամաները արդեն զգուշանում են կուրս տան երեխեքին, որտեղ կարող են նկարեն գցեն YouTube։ Ինձ թվում է մենք ենք այս ամեն ինչի մեղավորը, որովհետև ամեն ինչ փոքրուց սովորացնում ենք երեխեքին, նայեք, մանկական եվրոտեսիլ կա, մանկական նովայը վալնա, մանկական կոսմետիկա, մանկական շամպայն կա։ Եկեք կենացներ հորինենք մանկական միասին, եկեք, ասենք մի պամպերսի ծերանաս, չոչը սխերով ձեր տանը։ Երեխեքից մեկը կասի, ասենք, այսօր խադունոկով եմ չեմ խմում։ Եկեք ամեն ինչ սովորացնենք երեխեքին փոքրուկ, եկեք թող մանկական խորոված լինի, ասենք պպզած խորոված անում, ստեղից պամպերսը երևում է, մանկական սիգարետը դրած բերանին, մանկական սիգարետի վրա գրած ասենք ծխելը քխա։ Այդ նրանից է, որ ամեն ինչ հասանելի է արդեն մեր երեխեքին, ամենտեղ Wi-Fi կա, տեսել եք, կանգառներում, ավտոբուսների մեջ, այգիներում, գերեզմանոցներում ամենում Wi-Fi դրեն, ասենք պարոլները օղորմի, հիվանդանոցներում Wi-Fi կա, ասենք այդ ոնց է բժիշկը օպերացիա անում, լանցետ, պինցետ, պլանշետ, օքեյ Google, լյարդը որտեղ է, ասենք լյարդը ասում է որտեղ է, հիմիկվա մեր ժամանակ ասենք որ երեխեն մի տարեկանում քայլում էր, ծնողները ուրախանում էին, հիմա որ 18 տարեկան երեխեն կոմպի դիմացից դուրս է գալիս քայլում, այդ ժամանակ են ուրախանում։ Ինձ թվում է այդ երեխեքը, որ կոմպյուտերների դեմն են, այս աշխարհից չեն։ Իրանք անցել են այս աշխարհը ու վերջի աշխարհի դրակոնի հետ են կռվում։ Մեր ժամանակ մենք իջնում ենք բակ, գարաժների վրա վազում ենք, ոտ ենք ճղում, օպերացիա են անում մեզ, վազվզում ենք։ Հիմիկվա երեխեքը չգիտեն ինչա պահկվոցի խաղը, որտեղ պահկված են իրենց կոմպյուտերների հետևը։ Իրականում լուրջ եմ ուզում վերջացնեմ ելույթը, եկեք հետևողական լինենք, եկեք լավ նայենք մեր երեխեքին ու լավ սերունդ տանք։ Շնորհակալություն, կհանդիպենք։
կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Մեր գործընկեր Fastnet-ի միջոցով միջազգային զանգերը ել ավելի մատչելի են դարձել։ Խոսեք ԱՄՆ եւ Եվրոպա ձեր մտերիմների հետ սկսած ընդամենը 5 դրամից, իսկ կանխավճարի դեպքում ստացեք հավելյալ բոնուսային րոպեներ սկսած 5%-ից։ 54 73 20 զանգ արեք եւ համոզվեք։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Բոլորդ կարոտել եք նրանց դիմավորեք բողոքողներ Վաչե եւ Գարիկ Նախ բարև Ալֆա Սամետ Բարև Կոնչիտա Արա լավ այ ընկերես ինչ է կատարվում ոբշես կյանքում Արա ընկերեսի կյանք չի որ մենք ենք ապրում ընկեր Լը մարտի 8-ը ուզում եմ գնամ կնգաս նվեր առնեմ բայց անես գլամուրնի է ես չգիտեմ ինչ առնեմ ես ատենց չեմ մտածում Արա ընկեր քո կնիկնա գլամուրնի իմ կնիկնա գլամուրնի Արանգեր իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ ձերի տակի պուճուր շնիկի կրսկերն էլ ամեծասրել։ Իմ կնիկը այնքան գլամուր է, որ Շանելի խանութից մեջկանց է դուրս գալիս։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ պապու թաղումը մոլում արին։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ երեխեքին կարմիր գլխարկը չի պատմում, որովհետև կարմիր այս տարի մոդա չի։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ մի կիլո չաղացել էր, այնքան լացեց 5 կիլոնի արավ։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ մեր մածուն բերողը կամո բլոգն է։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ երեխեքից մեկի անունը դրել է Լուի, մյուսինը Վիտոն, մյուսինը Սումշկա։ Իմ կնիկը այնքան գլամուր է, որ արագաչափի տակ նկարվելուց պրոշները սենց անում։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ պրոշները նենց էր լծել, երեխեն վազելով եկա, որ պաչի ատպի տեղավ պատին։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ մեր տան տառականները գեյ են։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ հղիության վերջում Facebook-ում մտել եմ գրած էր երեխեք ջրերս գնաց լոլ։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ ծննդաբերելու ժամանակ 3 անգամ հելավ շորերը փոխեց։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ ոչ թե սպիտակցի Հայկո է լսում, այլ տերակոտովի տեն սլանովի կոյս Հայկո։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ ասեց ես մեռնեմ, Վարսավիրիսը հետս կթաղեք։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ հարևանի թաղմանը իր սպիտակ կոշիկները բռնցրել էր հարևանի սպրտնած դեմքի հետ։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ տղա երեխուց պուպուլիկը ֆենում է։ Բան չասեցի, ես բան։ Բան գերջան, բան։ Իսկ հիմա դիմավորեք Գարիկ եւ Արամեն Պետրի։ Ձեզ տիկնակ եւ պարոնայք, ողջույն սիրելի հեռուստադիտող, ես եւ Գարիկը ձեզ ուզում ենք ցույց տալ մի համար սիրված եւ հայտնի երգեր փոփոխված տարբերակով։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն առաջին երգը պատկերացրեք շատ պատվեր ունեցող պոետը։ Ստրիկի տրոնն է, ֆիլանտրոնն է, ավետ Բարսեղյանի բարերն են բրծել։ Ստրիկի տրոնն է, ֆիլանտրոնն է, ինչպես հասկացանք գրդոնի է անցել։ Շնորհակալություն։ Հաջորդ երգը կոչվում է երգ անիրական սիրո մասին։ Անիրական սեր։ Անիրական
Չովի իս ես իսկական Շնորհակալություն, հաջորդ երգը պատկերացրեք երգ հենց նոր խաղատնից դուրս եկած տղու մասին։ Ուշ է հիմա, չեմ գնա տուն, համ շատ ուշ է, համ չունեմ տուն Շնորհակալություն, իսկ հիմա երգ, որը բնութագրում է ժամանակակից հայկական էստրադան։ Ու էլի ինձ տանջելու ես Լալ հաբիբի, ելե աֆրանեսի Շնորհակալություն։ Վաչե վալա Մարիան։ Լիլիթ ու Հայրամիկին Հովանեսյան։ Շնորհակալություն, հաջորդը երգ Երևանի մասին։ Հեյ ջան Երևան, ես ովքեր են տերը տան Լավ չէ վտանգենք մեր ներկան ու ապագան Շնորհակալություն, հաջորդ երգը Լևի գնացած, բայց փոշմանած տղայի մասին։ Թաքցնում է իր անունը, դու գիշերը աղջիկ, բայց գտել եմ քո տունը, տրանսվեստիտ Արսենչիկ, թրաշով Արսենչիկ, Արսենչիկ։ Շնորհակալություն, հաջորդ երգը պատկերացրեք բնապահպանության նախարարության աշխատակիցը Խոսովի անտառում։ Արի մոտս այդտեղ կանգնի լավա Խփիմ, կբամ, սատկացրիմ, սիրտը տրակցրիմ, գլուխը ծխի, կրիմ, ուտոս, ոզնին, արի, ոզնի, սարի, արարաշ Շնորհակալություն, անցնում ենք երգ, այս երգը պետք է Բեզուարյան այծերի մասին լիներ, բայց Բեզուարյան այծերը էլ չկան, ցավոք, դրա համար չէ։ Իսկ հիմա հաջորդ երգը երգ բնազդի մասին։ Շնորհակալություն։